մասով երկարացվեց, այս մասը ինչ մեկնաբանություն ունի։ Կանխատեսելի որոշում էր։ Ուղղակի Ալեքսանյանը տրամադրությունը ես գիտեմ, որ շատ բարձր է, ինքը տրամադրված է վերջնական հաղթանակի ու մենք կգնանք վերջնական հաղթանակի։ Իհարկե, որպես ընկեր, ոչ միայն ընկեր, ոչ միայն բարեկամ, գաղափարական ընկեր, մենք մտահոգ ենք մեր ընկերոջ համար, բայց ինքը մտահոգ է, որ մենք արդյունքի հասնենք վերջնական։ Պարոն Կարապետյան, քանի որ համարում եք, որ քաղաքական է այս ձեր շուրջ տեղի ունեցողը, ամեն դեպքում, եթե որոշեն ձեզ կալանքի հարցով խորհրդարանում ներկայացնել միջնորդություն եւ որոշում կայացնել այդ մասով, դուք ինչպես եք պատկերացնում արդեն ձեր հետագա գործունեությունը, եթե կալանքի հարց առաջանա, ձեր թիմը ինչպես է անելու խորհրդարանում, դուք ունեք այս մասով ինչ-որ ծրագրեր արդեն։ Ուզում ենք 4 անգամ անեն։ Դա կլինի աննախադեպ իրավիճակ, երբ երկրորդ ուժի, հիմնական ընդդիմադիր ուժի առաջին համարին փորձում են սահմանափակել ու բոլորն էլ գիտեն ինչ նպատակներով, քաղաքական նպատակներով։ Ուզում են մի անգամ, երկու անգամ, երեք անգամ կալանավորեն, ինչ ուզում են թող անեն, դա չի ազդելու, հակառակը ազդելու։ Պարոն Կարապետյան, օգոստոս 2-ի նիստին ներկա լինելու եք։ Այո։ Իսկ Եթե անգամ ասում են կաթողիկոսի ներկայությունը չեն ապահովելու, նույնիսկ այդ պայմաններում կգնաք։ Մենք կհանդիպենք, եթե հնարավորություն ունենանք վեհափառի հետ այդ օրը, եթե հնարավորություն լինի, ուրախ կլինենք, հանդիպենք վեհափառի հետ։ Իսկ ինչպես եք մեկնաբանում, որ